Ա-ծն փակել է գործը, ինչ եղավ Փաշինյան-Ծառուկյան հանդիպումից հետո։ Ժողովուրդ օրաթերթգրում է, ազգային անվտանգության ծառայությունը փակել է Գագիկ Ծառուկյանի քրեական գործը։ Ավելին, իրավապահ համակարգում կատակում են, որ քրեական գործով այնքան գործ չի արվել, որ թղթապանակների վրա փոշի է նստել։ Ինչու ԱԱՑ-ն որևէ քայլ չի անում ԲՀԿ առաջնորդի քրեական գործով։ Հաշվի առնելով 2020 թվականի ԱԱՑ-ի գերակտիվ գործողությունները վերջինիս մասով, խուզարկությունները նրան մի քանի անգամ ԱԱՑ-ը հրավիրել է և իհարկե պատերազմի օրերին կալանավորել է։ Գուցե այն ժամանակ հրահանգ կար իշխանությունների կողմից, իսկ հիմա որոշել են ներել։ Հիշեցնենք, որ 2020 թվականի սեպտեմբերի 25-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր մնացական Տիրոսյանի նախագահության բավարարեց Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին կալանավորելու վերաբերյալ ԱԱՑ քննիչի միջնորդությունը։ Գագիկ Ծառուկյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 154-ի 2-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով ընտրակաշարք տալու համար։ Նա չեր ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Հունիսի 16-ին ազգային ժողովը փակ քվեարկություններով հավանություն էր տվել պատգամավոր Գագիկ Ծառուկյանին անձեռմխելիությունից և ազատությունից զրկելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությանը։ Հիշեցնենք, որ Արմլուրեյը գրել էր, որ օգոստոսի 16-ին Գագիկ Ծառուկյանը գնացել էր Հայաստանի Հանրապետության կառավարություն և հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ։ Վերջիններս մոտ 1.5 ժամ զրույց են ունեցել։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պատրաստ են հետմղելու Ալիևի կազմակերպած ցանկացած սադրիչ գործողություն։ Ադրբեջանի նախագահը կարող է հայտարարել այն, ինչ կամենում է, բայց այդ հայտարարությունները իրականության հետ որևէ կապ չունեն։ Արմենպրեսի հաղորդման այս մասին լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում ասել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետ, զինված ուժերի ԳՇՊ-ի տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասրյանը, անդրադառնալով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի օգոստոսի 17-ի հայտարարությանը Սյունիքի մարզի Սև լճի և Հայաստանի այլ տարածքների նկատմամբ հավակնությունների մասին։ Դա խեղաթյուրված պատմություն է, տեղեկատվություն է, որը մեզ համար հիմք չի հանդիսանում։ Նրա հայտարարություններն ավելի են բարձրացնում մեր զգոնությունը և մենք իր քաղաքական հայտարարության ներքո մեր դիրքերում, մեր սահմաններում պատրաստ ենք հետմղելու նրա կազմակերպած ցանկացած սադրիչ գործողություն, ընդգծել է գլխավոր շտաբի պետի տեղակալը։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Մամուլեյեմ գրում է, Իրինա Յոլյանը չի կալանավորվի։ Փաստաբան Էրիկ Ալեքսանյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է. Գորիսի համայնքի ղեկավարի տեղակալ Իրինա Յոլյանը չկալանավորվեց։ Մենուա Հովսեփյանը կալանավորվեց։ Գորիսի համայնքապետի տեղակալ Մենուա Հովսեփյանը կալանավորվել է։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ բավարարեց Մենուա Հովսեփյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու մասին քննիչի միջնորդությունը։ Այս մասին փաստինֆոյին հայտնել է փաստաբան Արմեն Մելքոնյանը։ Նյութի աղբյուրը Մամուլեյը։ Ժողովուրդ, մի ժամանակ ինձ թվում էր, թե Պուտինյան Ռուսաստանը շատ հզոր է, և մենք լինելով Ռուսաստանի ռազմավարական գործընկերը և միևնույն ժամանակ հապկի անդամ, ապահովագրված ենք մեր հայրենիքի անվտանգությամբ, սակայն այսօր հուսախաբ եմ։ Տևական ժամանակի ազերի զինվորները խարիսխ են գցել Սև լճում, երասխում և պատերազմական իրավիճակ են հրահրում։ Իսկ մեզ հրահանգված է չկրակել, դիմանալ, լռել, հիմար ձևանալ։ Ինչին դիմանանք, երբ ծաղիկ հասակում օրը մի ջահել ջիվան ենք կորցնում, կամ մինչև երբ դիմանանք, միշտ մեր անվտանգությունը ապավինեցինք ռուսին և խափնված դուրս եկանք, մնացինք անպաշտպան, թղթի վրա մնացին ռազմավարական գործընկերոջ պարտականությունների կատարումը։ Պուտին, թե ռազմավարական գործընկեր ես, ապա ազնիվ եղիր մեզ հետ, ասա, որ չես ուզում խաթարել քո, Ալիևի և Էրդողանի բարեկամական հարաբերությունները, ասա, որ քեզ համար միլիարդների պայմանագրերը ավելի կարևոր են թուրքերի հետ, ասա, որ մենք էլ մեր հաշիվն իմանանք, «Էս ինչ խաղեր ես տալիս, դեռ Արցախյան 44-օրյա պատերազմին դու քեզ բացահայտեցիր»։ Չշարունակեմ, իմ տասնյակ հոդվածներում եմ վերլուծել ու հիմնավորել, որ դու մասն ես կազմել Ղարաբաղյան կլանի սարքած պատերազմին, ավելին, կնքահայրն էիր և դու կանխեցիր պատերազմային պահին միայն, երբ ազերին մտավ Շուշի, ինչպես նախապես պայմանավորվել էիք, դու անգամ զինադադարի 8-րդ կետի գերիների վերադարձի մասին ես մոռացել։ Այնքան մութ հարցեր կան ջրի երես հանելու, բայց ասեմ, որ մեր վարչապետը կարողացավ խորամանկ քայլ կատարել։ Պուտինին կանգնեցրեց փաստի առաջ մեր սահմանների անվտանգությունը, հանձնելով Ռուսաստանին, ստիպեց Պուտինին, եթե չես ուզում թուրք եղբայրներից վրա կրակել, ապա ստիպված ես պաշտպանել Հայաստանի անվտանգությունը թուրքերից։ Գրառումը կատարել էր Սոնա Արշունեցին իր ֆեյսբուքյան էջում։ Կրեմլը Հայաստանի դեմ ահաբեկչության կազմակերպիչ Թալիբանին շտկում են։ Հայաստանի դեմ Ռուսաստանի և Թուրքիայի բարդ օպերացիան Արցախում ըստ ամենայնի ներառում էր նաև Սիրիացի ահաբեկիչների համատեղ հավաքագրումը ռազմաճակատ։ Արկավկայ
ներկայություններին գումարվում է թերևս ամենակարևորը՝ ռուսական պետության բացահայտված առնչությունը տերորի միջազգային ցանցին։ Մեկնաբանները նկատում են Թալիբանի հետ ՌԴ, Չինաստանի եւ նույնիսկ ԱՄՆ-ի փակ շփումների ազդեցությունը Քաբուլի արևմտամետ ռեժիմի սրընթաց անկման վրա։ Ամենևին պատահական չէ, որ Ռուսաստանում թափ է առնում լավ տերորի մասին ոգևորիչ կարծիքների յուրօրինակ մրցույթը։ Ըստ Կարինե Գևորքյանի, Ալ-Կաեդա, ԻՊ, ՀԶԲ, 8 Թահրիր եւ նմանների հետ մեկ ցանց կազմող աֆղանական Թալիբանը շատ բան է անելու նախկինը մոռացնելու ուղղությամբ եւ արդեն արել է։ Օգոստոսի 18-ին պատասխանելով Գովորիետ Մոսկվա ռադիոկայանի հարցերին, նա հավելել է, որ ահաբեկիչներն արդեն համաներում են հայտարարել եւ թույլ են տվել աղջիկներին կրթություն ստանալ։ Մինչեւ նրանց 12 տարեկանը լրանալը ներառյալ, Գևորքյանի կարծիքով Թալիբանը հրաժարվելու է գլխատումների, իր խոսքերով անտեղի ծայրահեղություններից, գրանցվելու են այլ դրական տեղաշարժեր եւս։ Այրունոտ տերորի խրախուսական գնահատականները հատուկ են Մոսկվայի այսօրերի պաշտոնական հռետորաբանությանը։ Բացեիբաց ասվում է Թալիբանի միջոցով ամերիկյան ուժերի դուրսբերումը արագացնելու ռուսական հատուկ օպերացիայի մասին։ Ահաբեկչության գործիքային օգտագործումը հենց այն հանգույցն է, որ թույլ է տալիս պատկերացնել Արցախյան 2020 թվականի պատերազմի ընթացքում սիրիացի վարձկանների խնդրում Կրեմլի ունեցած դերակատարությունը։ Ինչպես դա արվեց։ 2020-ի ամռանը Էրդողանի ռեժիմը դադարեցրեց սիրիական Իդլիբում գտնվող ահաբեկիչների աշխատավարձների վճարումը, իսկ քիչ անց ՌԴ օդխուժը խմբային հարվածներ հասցրեց նրանց ճամբարներին։ Անկարան չբողոքեց ռուսներից, ինչը անում էր դեռ գարնանը։ Թուրքական սովի և ռուսական ռումբերի համադրությունը ստիպեց թրքամետ սիրիացի հազարավոր վարձկաններին մեկնել Արցախ, որտեղ կար ամսական աշխատավարձ և հայ յուրաքանչյուր գլխի դիմաց խոստացված պարգևատրում։ Զոհվելու դեպքում նրանց ընտանիքներին երաշխավորված էր թոշակ։ Ահաբեկիչների արցախյան գործուղման և թուրքական բանակի ստորաբաժանումները դեպի Կարս տեղափոխելու հետևանքով Էրդողանի Իդլիբյան ճակատը էապես նոսրացավ։ Սա նկատի ունենալով Մոսկվան չեղարկեց Բաշար Ասադի ուժերի սպասվող աշնանային գրոհը դեպի թուրքերի գրաված գավառը։ Աֆղանստանը այժմ առարկայորեն ցույց է տալիս, որ Անկարայի, Բաքվի և Թել Ավիվի հետ կոմերցիոն սերտ առնչություններ ունեցող Վլադիմիր Պուտինի մերձավոր շրջանակը, այդ թվում երկրի հատուկ ծառայությունների ղեկավարությունը աշխարհ քաղաքական առումով արդյունավետ հարաբերությունների մեջ է նաև միջազգային տերորի հետ։ Հայաստանը տակավին թիրախի կենտրոնում է, Նյութի աղբյուրը լրագիր է։ Սյունիքի վերաբերյալ ոգևորող նախաձեռնություն Կալիֆորնիայում։ Կալիֆորնիայի նահանգային կոնգրեսը ներկայացվել օրինագիծ, որով Կալիֆորնիան և Սյունիքը դառնում են քույր նահանգներ։ Անկասկած շատ ողջունելի և ոգևորող նախաձեռնություն է։ Կալիֆորնիան ԱՄՆ-ում մեծ և հարուստ նահանգներից մեկն է, որի հետ համագործակցությունը Սյունիքի համար կարևոր է ունենալ շատ կարևոր նշանակություն մի շարք առումներով, ինչն էլ իր հերթին կարող է ունենալ նաև էֆեկտ քաղաքական զարգացումների համար։ Միայն պետք չէ գերագնահատել նախաձեռնության դերը անմիջական քաղաքականության իմաստով, չմոռանալով օրինակ, որ ԱՄՆ-ն մոտ 10 նահանգ, այդ թվում Կալիֆորնիան, ճանաչել էին Արցախի անկախությունը, ինչը սակայն չխանգարեց Թուրքիային ու Բաքվին սկսել պատերազմ Արցախի դեմ և օկուպացնել տարածքներ։ Ըստ այդմ, գերագնահատել Կալիֆորնիայում նախաձեռնության դերը Սյունիքի հետ քույր նահանգներ դառնալու իմաստով թերևս չարժե։ Ավելին, պետք է նախաձեռնությունը գնահատել շատ պրակտիկ, իրատեսական հարթության վրա և փորձել դրանից ստանալ առավելագույն սոցիալ-տնտեսական էֆեկտ Սյունիքի և սյունեցիների համար։ Դա արդեն իսկ կլինի շատ մեծ բան։ Վերադառնալով Արցախի անկախությանը ճանաչած նահանգների հանգամանքին, այդ ճանաչումից հետո ինչ տրամաբանությամբ են զարգացել Արցախի և այդ նահանգների հարաբերությունը, Արցախի և այդ նահանգների իշխանությունների միջև շփումները, ինչպես է կապիտալիզացվել անկախության ճանաչումը երկողմ հարաբերության իմաստով։ Սրանք հարցեր են, որոնք ինքնին հետաքրքիր են Արցախի սոցիալ-տնտեսական հարթության մեջ, նաև քաղաքական երանգներով, և որոնք կարող են արդիական լինել նաև այժմ։ Եվ միաժամանակ այդ հարցերը պետք է արդեն ավանսով դրվեն Կալիֆորնիական նախաձեռնությանը ընդառաջ, որպեսզի գեր քաղաքական սպասումների փոխարեն ծավալվի Կալիֆորնիա Սյունիք իրատեսական ու պրակտիկ գործակցություն տարբեր նախագծերի առումով։